Ողջույն, սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ինձ հարցրեցին, թե ինչի ենք այստեղ։ Ես էլ ասում եմ, ինչի այստեղ պիտի չլինենք։ Ոսկեպարի, ներքին հանդի, Վարդենիսի, Բաղանիսի, Բերդավանի, բոլոր Հայաստանում ինչ կան սահմանապահ։ Եվ ընդհանրապես Հայաստանը եւ Հայաստանի անվտանգությունը բոլորիս խնդիրն է։ Ոսկեպարի խնդիրը միայն ոսկեպարծունը չէ, բոլորիս խնդիրն է։ Եվ ասում եմ, ոչ միայն Հայաստանի հայերի խնդիրն է, այլ ամբողջ աշխարհի հայության խնդիրն է։ Սա պատերազմ է մեր ինքնության դեմ։ Եկեք համաձայնվենք, որ սա ուղագի տարածքի խնդիր չէ, սա ձնգի բերելու խնդիր է, որը չի հաջողվելու, ոչ մեկին չի հաջողվելու։ Սա իմ դունն է, ես ցեղասպանություն տեսած ընտանիքի զավակ եմ, ես հայրենադարձվել եմ, ես եկել եմ այստեղ իմ տուն, եւ իմ տունը պահելու եմ ես, միասին բոլորս ենք պահելու։ Սիրելիներ, յուրականչուր հավաք, յուրականչուր որևէ միջոցառում ես սկսում եմ երկելով, երկս նվիրելով բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին հանուն մեր անցյալի եւ այսօրվա եւ գալիքի։ Եկեք մոտեցեք այստեղ, իրար հետ երկենք մարդիկի երկը, համաձայն եք։ Մոտեցեք, խնդրում եմ, եկեք մոտեցեք, գնացինք։ Կարծում եմ բոլորս գիտենք մարդիկի երկը, Մարկո Պատիվ։ Thank you.
إسكين ما مياسين أي سيرك نبيرنك أي ميكاني مترنغوم كانغناتس مير هايريني كباشتبانوغ مير تغانرين هنس هم مادير كيرون كانغناتس مير تغانرين باشتر زاقارو تيونير سيرلينير بولون زاقارو مير تغانرين